Օգոստոսի 23-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ընդունել է Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ֆուկուսիմա Մասանորիի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը ներկային փրկարարության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանը և Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության տարածաշրջանային ղեկավար Հիրոյուկի Մորին։ Ողջունելով ներկաներին, նախարարը բարձր է գնահատել ճապոնացի գործընկերների հետ արդյունավետ համագործակցությունը, նա հատկապես առանձնացրել է Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության կողմից տարիների վեր փրկարար ծառայությանը ցուցաբերվող աջակցությունն ու շնորհակալություն հայտնել։ Վահե Ղազարյանը նշել է նաև Հայաստանի ոստիկանության ներգրավվածությունը գործակալության կողմից իրականացվող ծրագրերում, մասնավորապես ընդգծելով այս տարի Ճապոնիայում կազմակերպված վերապատրաստումները կիբերհանձավորության դեմ պայքարի ոլորտում։ Ֆուկուսիմա Մասանորին շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար նշել է, որ Հայաստանը Ճապոնիայի համար կարևոր գործընկեր է և ճապոնական կողմը պատրաստակամ է շարունակել ակելու սերտպող գործակցությունը։ Հիրոյուկի Մորին իր հերթին կարևորելով ձևավորված ամուր գործընկերությունը խոսել է գործակալության կողմից փրկարարների և ոստիկանների վերապատրաստումների աղետների ռիսկի կառավարման և փրկարար ծառայության մյուս ուղություններում իրականացվող ծրագրերի մասին։ Հանդիպմանը քննարկվել են նաև ներքին գործերի նախարարության կազմավորման ծառայություններում բարեփոխումների և հետագա համագործակցությանը վերաբերող այլ հարցեր։ Օգոստոսի 17-ին ժամը 19:34-ին ոստիկանության Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության աշտարակի բաժնին փոխանցվեց հաղորդում։ Տիկունքի վնասվածքով աշտարակ բժշկական կենտրոն բուժօգնության էր տեղափոխվել 20-ամյա երիտասարդ, որը այնուհետև տեղափոխվել էր Արմենիա բժշկական կենտրոն։ Իրավապահներն անմիջապես գործի անցան և համակողմանի աշխատանքի արդյունքում կարողացան ամբողջացնել կատարվածի պատկերը։ Արագածոտնի մարզային վարչությունում և ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում տեղեկություններ են ստացվել, որ նույն օրը ժամը 19:00-ի սահմաններում Ուջան համայնքի 20-ամյա և 21-ամյա երիտասարդները աշտարակ քաղաքի վարչական տարածքում գտնվող Արծվի թևեր կոչվող հուշահամալիրի տարածքում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել են միմյանց հետ, որի ժամանակ Ուջան համայնքի 21-ամյա երիտասարդը սուր կտրող ծակով գործիքով հարվածել է 20-ամյա երիտասարդին, պատճառելով ծանր մարմնական վնասվածք։ Օգոստոսի 18-ին Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ստացված տեղեկություններն իրացնելով ժամը 18:20-ին 21-ամյա երիտասարդը աշտարակի Տիգրան Մեծի փողոցում հայտնաբերվեց, ձերբակալվեց և կազմված փաստաթղթերով ներկայացվեց նախաքննական մարմին։ 21-ամյա երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օգոստոսի 18-ին աշտարակի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներն իրացրին ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության և Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ։ Նրանք աշտարակի Պրոշյան փողոցում հայտնաբերել, ձերբակալել և բաժին են տեղափոխել մայրաքաղաքում բնակվող 33-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է ընդհանուր 10 գրամից ավելի մեթամֆետամինով 5 փաթեթ։ Ըստ իրավապահ ների տեղեկությունների տղամարդը թմրամիջոցը ձեռք էր բերել 49-ամյա համակարգացուց։ Քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում նա նույն օրը հայտնաբերվել և ձերբակալվել է։ Բաժնում նրա խուզարկությամբ հայտնաբերվել են ներարկիչ, կաթուցիչ ու սրվակ։ Տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Նայիրիի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 53-ամյա Վարդան Շահինյանը։ Նա հուլիսի 2-ին դուրս է եկել Կոտայքի մարզի Նորգեղի գյուղի Խնձորի այգիների տարածքից և մինչև օրս նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն չկա։ Վարդան Շահինյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Նայիրիի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Հանրապետությունում ջերմաստիճանի կտրուկ բարձրացման պատճառով մեծացել է անտառներում և խոտածած տարածքներում հրդեհների առաջացման և տարածման վտանգը։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հորդորում է պահպանել հրդեհային անվտանգության կանոնները։ Անտառային և բուսածած տարածքներում հրդեհները կանխարգելելու նպատակով արգելվում է
վարել խարույկներ չնախատեսված վայրերում, խիստ անհրաժեշտության դեպքում դա կարելի անել բաց տարածքներում, շրջապատելով խարույկը 5 մետրից ոչ պակաս միներալիզացված շերտով, իսկ վերջում հանգցնել ջրով կամ ծածկել հողով. Նետել այրվող լուցկի, չմարված ծխախոտի մնացորդ, ծխել և օգտվել բաց կրակից, վարելիքով լիցքավորված տարաների կամ մեքենաների շրջակայքում, կատարել չոր խոտի խոզանի այրում, բաց տարածքներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել արևիչ առագայթներն ու դառնալ հրկիզվող ոսպնյակներ, թողնել կսայուղով կամ դյուրավառ այլ հեղուկներով ներծծված լաթեր և այլն։ Հարգելի քաղաքացիներ, նկացված հրդեհի կամ ծխի դեպքում անհրաժեշտ է անմիջապես զանգահարել 911 հեռախոսահամարին։Սեպտեմբերի 17-ին տեղի կունենան Երևան քաղաքի ավականու հերթական ընտրությունները։ Ընտրություններին մասնակցելու իրավունք ունեն քվեարկության օրվադրությամբ 18 տարին լրացած Երևան համայնքի բնակչության ռեգիստրում մինչև քվեարկության օրն առնվազն 6 ամիս հաշվառում ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ մինչև քվեարկության օրն առնվազն 1 տարվա հաշվառում ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձինք։ Ներքին գործերի նախարարությունը կազմել եւ հրապարակել է ընտրությունների նախնական ցուցակները եւ տեղամասային կենտրոնների հասցեները police.am կայքում։ Երևան համայնքի ընտրողները կարող են իրենց տվյալները ստուգել եւ ծանոթանալ ընտրական տեղամասերի հասցեներին։ Ցուցակներում տվյալների բացակայության կամ անճշտություններ հայտնաբերելու դեպքում ընտրողները կարող են դիմում ներկայացնել Ներքին գործերի նախարարության միգրացիայի եւ քաղաքացիության տարածքային անձնագրային ստորաբաժանումներ, համապատասխան ուղումներ կատարելու կամ ընտրողների լրացուցիչ ցուցակներում ընդգրկվելու համար։ Հարկ է նշել, որ ցուցակներում տեղ գտած անճշտությունները վերացնելու համար ընտրողները պետք է լիազոր մարմին դիմում ներկայացնեն քվեարկության օրվանից ոչ ուշ քան 14 օր առաջ, իսկ նշված ժամկետից հետո դիմող անձանց տվյալները կընդգրկվեն ընտրողների լրացուցիչ ցուցակներում։ Եթե քվեարկության օրը ընտրական տեղամաս ներկայացած ընտրողը հայտնաբերում է, որ ընդգրկված չէ ընտրողների ցուցակում, ապա կարող է դիմել միգրացիայի և քաղաքացիության ծառայության ստորաբաժանում, որը հիմքերի առկայության դեպքում կայացնում է քվեարկության օրը կազմվող ընտրողների լրացուցիչ ցուցակում ընդգրկելու մասին որոշում և տրամադրում համապատասխան տեղեկանք։ Տեղեկանքի հիման վրա տեղամասային ընտրական հանձնաժողովը կազմում է ընտրողների լրացուցիչ ցուցակ։ Ընտրողների ցուցակներում հնարավոր անճշտությունները բացառելու նպատակով Ներքին գործերի նախարարի հրամանով ոստիկանության ստորաբաժանումներին հանձնարարվել է այցելել համապատասխան տարածքների հասցեներ, կատարել ստուգումներ եւ անհամապատասխանություններ հայտնաբերելու դեպքում միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության ստորաբաժանումների հետ համագործակցելով իրականացնել ճշգրտումներ։ Գործնականում հանդիպող հիմնական անհամապատասխանությունը օտարերկրյա պետություն ներում մահացած անձանց վերաբերյալ տվյալների առկայությունն է ընտրացուցակներում։ Նման դեպքերի վերաբերյալ լիազոր մարմնին ծանուցում են մահացածի հարազատները կամ ոստիկանությունը։ Ուստի քաղաքացիներին հորդորում ենք ընտրացուցակներում անճշտություններ հայտնաբերելու դեպքում դիմել միգրացիայի և քաղաքացիության ծառայության տարածքային ստորաբաժանումներ։ Մենք բարեկային ծառայողներ ենք։ Շուրջօրյա ծառայությամբ պահպանում ենք հասարակական կարգն ու անվտանգությունը մեր երկրում։ Հայտնաբերում ու բացահայտում ենք հանցագործություններ, վարչական իրավախախտումներ, հանուն ապահովության և բնականոն կյանքի։ Ապահովում ենք ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Հիշեք, տանը սպասում են ձեզ։ Պաշտպանում ենք մարդու իրավունքները և ազատությունները, պահպանում բոլորիս ընտանիքների և երեխաների անդորը։ Մենք ուժեղ ենք ու բարի, որովհետև մեր նպատակն է արդարության հաստատումը, մարդկանց անվտանգության ապահովումը։ Մենք բարեկային ծառայություն կոչվող մեծ ընտանիքի անդամներ ենք, որն իր գործառույթներն իրականացնում է նաև հատուկ հոգատարությամբ։ Բարեկային ծառայությունը ուժեղ է նաև կին ծառայողներով։ Եղիր ուժ մեր երկրի համար։ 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 Միասին մենք։